ժողովուրդ, հասկա սրբուհի Մարիամ Մագդալինացի եկեղեցին է, ռուսերուն կպատկանի, ռուս օրթոդոքսներուն, հավասիկ, փորձեմ ներս մտնել, ձեզ ներկայացնել, ինչպես որ դերը Մարիամ Մագդալինացի օրհնեց և իր մեղքերը լվաց և ինքն էր, որ հարության օրը Քրիստոսը տեսավ հարության, այնպես ալ մենք արժանի ելանք մեր մեղքերեն լվացելու և հարության Հիսուսը տեսնելու։ Ավասիկ այս ալ այն նկարն է, մեր դեր Հիսուս Քրիստոս ներեց Մարիամ Մագդալինացին, այստեղը Մարիամ Մագդալինացին Քրիստոսի խաչի տակ, և այստեղն ալ ինչպես ասի հարության ժամանակ, և ըստ ավանդության Սուրբ Մարիամ Մագդալինացին քնած Հռոմ, Հռոմի գայստրին, և հավգիտ ներգայացուց, նայեցեք ձեր կգար մի հավգիտը, և հավգիտը դալով ասավ Քրիստոս հարյավ ներելոց, ոյդև հավգիտը խորհրդանիշ էր Քրիստոսի քերեզմանին, գարմիրը ամբողջ, որ քերեզման և աշխարը ներգված է Քրիստոսի արյունով, և ջաքիլը, երբ հավգիտը կջաքեցնենք, կնշարգե, որ Քրիստոսի քերեզմանը բացվեցավ և Հիսուս հարություն հրավ։ Ահավասիկ ընդհանուր բերբով ձեզի ներգայացի Սուրբ Մարիամ Մագդալինացի կյանքը, դեսեք սիրելներ, բորոնգության մեղքերում է չնգած գինը, դարձավ սրբուհի, Աստված այդպես է, կարևոր չէ, որ ինչ անցյալ ունեցած ենք, երբ Քրիստոսի գուկանք, խոնարինք և Քրիստոս պիտի մաքրենես, օրհնյա օրլակ սիրելներ, Աստված ձեզ թողորդն է, ամպեն փորձանք է, նեղությունները հերու, ներեց էլ բոլորին և բոլորիս մեղքերը և հավիտենական կյանքին արժանի դարձնել, օրհնյա օրլակ սիրելներ,